Ողջույն հարգարժանտիկնակ եւ Պարոնայք, խոսենք մի շարք իրադարձությունների մասին ըստ էության։ Մենք բոլորս մեծ ուշադրությամբ եւ ինչ որտեղ նաեւ տագնապով եւ արդարացված տագնապով հետևում ենք Վրաստանում տեղի ունեցող իրադարձություններին։ Մեր աչքի առաջ ծավալվում է մի գործընթաց, որն այլ կերպ քան կոնֆլիկտ Վրաստանի իշխանության եւ հասարակության միջև, մի կողմից, մյուս կողմից Վրաստանի իշխանության եւ արևմուտքի միջև, մյուս կողմից այլ կերպ քան կոնֆլիկտ գնահատել ուղղակի հնարավոր չէ։ Մենք տեսնում ենք, որ բերվել է մեկ տարի ընդմիջումից հետո մի նոր վարկած, մի խայտառակ օրենքի, որը ըստ էության սահմանափակում է ոչ կառավարական հասարակական կազմակերպությունների գործունեությունը, նրանց պիտակավորում որպես արտասահմանյան գործակալների, ինչը թե նրանք ֆինանսավորվում են արևմուտքից։ Պարտադիր չէ, որ դրանք լինեն քաղաքական ոլորտը այս կամ այն ձևով շոշափող կազմակերպություններ, դրանք կազմակերպություններ են, որոնք ներդնում են այնտեղ տարբեր տեխնոլոգիաներ, ասենք գյուղատնտեսության մեջ, ընկերությունների կառավարման մեջ, Վրաստանում արտահանում են խթանում, Վրաստանում ներգրավում են ուրեմն ներդրումներ եւ այլն, ամենատարբեր ոլորտներում տուրիզմ են զարգացնում կամ հյուրատների կառավարման, ասենք բարելավման գործընթաց են, այսպես ներդրում հենց եվրոպական ստանդարտներով, նոր հաշվապահություն են մտցնում այնտեղ եւ այլն։ Եվ դրանք պետք է պիտակավորվեն, ինչը թե կառավարությունը որոշել է, որ նրանք պետք է կոչվեն արտասահմանցի գործակալներ։ Ընդ որում դա որևէ ձևով կարծես թե չի շոշափում հաստատապես ռուսական ազդեցության գործակալների անբռնազբոս գործունեությունը Վրաստանում։ Սա չէր կարող ընդ որում չառաջացնել, ընդ որում այդ բողոքի շարժումը, որը մենք տեսնում ենք Վրաստանում, ըստ էության հատել է արդեն անշրջելիության բոլոր հնարավոր կետերը, իսկ կոմպրոմիսի համար այն հնարավորությունների դաշտը, որ կար, իշխանությունը իր համառությամբ, անհասկանալի համառությամբ ուղղակի փակեց եւ զրոյացրեց։ Հիմա իշխանության մոտ, ինչպես ասացինք, սկսվել է կոնֆլիկտ արդեն արևմուտքի հետ, Եվրամիության հետ, Միացյալ Նահանգների հետ։ Ինչու ենք մենք այսպես տագնապով հետևում։ Դե քաղաքականության մեջ շատ բան որոշվում է բացի կամքից, բացի մարդկային գործոնից, այլև երկու պարզ բանով՝ աշխարհագրություն եւ մաթեմատիկա։ Այո, աշխարհագրությունն այնպես է, որ մեր բոլոր երազանքները եւ ձգտումները դեպի արևմուտք եւ Եվրամիություն ունեն մեկ ճանապարհ, այդ ճանապարհն անցնում է Վրաստանով։ Եվ եթե Վրաստանում այդ ճանապարհը վտանգվի, ապա վտանգվում է մեզ համար ամեն ինչ։ Հետևաբար այսօր Թբիլիսիի փողոցներում վրացական հասարակությունը դուրս գալով պայքարի եւ նույնիսկ ժամանակ չունենալով դրա մասին մտածելու, այնուամենայնիվ այսօր նաեւ մեզ համար է ճանապարհ բացում եւ ոչ միայն իրենց երկրի։ Վրաստանում այս ճանապարհը դեպի Եվրոպա բացելու առաջին շահառուն Վրաստանից հետո Հայաստանն է։ Եթե փակվում է, ապա այդ վնասը, որը ակնհայտորեն կկրի Վրաստանը, կկրի նաև միանգամից եւ ինչպես ասում են, հենց տեղում նաև Հայաստանը։ Մենք փոխկապակցված ենք։
այլևս։ Ռազմավարական գործընկերության մասին այն փաստաթուղթը, որ մենք ստորագրել ենք, համատեղ հռչակագիրը իր հիմքում ունի հենց այդ գաղափարը։ Ուրեմն դա ճանապարհ է ոչ միայն Հայաստանի եւ Վրաստանի համար դեպի Եվրոպա, այլև ճանապարհ է Եվրոպայի համար դեպի մեր տարածաշրջան։ Ճանապարհ, որը թույլ կտա առաջին հերթին արդեն մեզ փոխելու ուժերի բալանսը մեր տարածաշրջանում։ Մենք այսօր գտնվում ենք մի իրավիճակում, երբ գործում ենք խախտված բալանսի եւ այդ խախտման հետևանքները հաղթահարելու հետ։ Եվ վերականգնումը կարող է լինել միայն Վրաստանի միջոցով։ Այսօր, երբ մենք խոսում ենք Վրաստանի մասին, այսօր նշվում է մամուլի համաշխարհային օրը եւ նոր ռեյտինգներ են հրապարակվել լրագրողներ առանց սահմանների կազմակերպության կողմից։ Հայաստանը 6 կետով բարելավել է իր դիրքը, 6 աստիճանով բարձրացել է այդ ռեյտինգում որպես ազատ մամուլ ունեցող երկիր։ Մինչդեռ Վրաստանը սկսել է ահագին հետ մնալ մեզանից։ Դե իսկ մեր հարևանները գտնվում են հատակում։ Հարևաններ, որոնք իրենց ներուժով տնտեսական, ռազմական չափսերով, բնակչությամբ, ամեն ինչով մեզանից ուժեղ են։ Մեր ուժը, այո, մեր ազատությունների, մեր ժողովրդավարության մեջ է, եւ այն պետք է աչքի լույսի պես պահպանվի։ Եվ այստեղ, այո, մեր տարածաշրջանում մենք ունենք այդ իմաստով մեկ դաշնակից, դա Վրաստանն է։ Ահա դրանով է պայմանավորված մեր այն ողջ ուշադրությունը, որը մենք սևեռել ենք Թբիլիսիի վրա, եւ որտեղ լուծվում է ոչ միայն Վրաստանի, այլև մեր հարցը։ Այնպես է դասավորվել, որ հիմա եթե Ուկրաինան պաշտպանելով իր սահմանները պաշտպանում է յուրաքանչյուր հետխորհրդային երկրի սահման, արդեն իսկ առկա կամ հնարավոր ռուսական սպառնալիքից, այդ թվում նաև Հայաստանի, եւ սպառնալիք ոչ միայն ուղղակի, այլև միջնորդավորված, իսկ մեր դեպքում միջնորդավորված Ադրբեջանի միջոցով, եւ այդ իմաստով մեր ուշադրությունը սևեռված է այնտեղ, որտեղ, այո, այնտեղ եւս մեր հարցն է լուծվում, նույնը Վրաստանում է, նույնը Թբիլիսին է, նույնը Թբիլիսիի փողոցներում հավաքված ազատ քաղաքացիներն են։ Մեզ մնում է միայն իրենց շուտափույթ հաղթանակ եւ հաջողություն մաղթել եւ շարունակում են հետեւել ծավալվող իրադարձություններին։ Լավ է լինելու, բարին ձեզ, կհանդիպենք։